Let's go train. Ешна е тусановката, а е по-кирен тусановка. Ես փուլից հետո ասում եմ բժշկական փոստ։ Ումայրան ընտրել եք ինքը ուսումնական ու մարտական։ Ուսումնական զորամաս։ Իսկ հատուկ նշանակության ջոկատային առանձին ստերանդրությունն է դառնում հաշվաժողով։ Հաշվաժողով աշխատում։ Ո՞նց են ձեզ տեր։ Բարոյական։ Ո՞նց եք։ Ո՞նց է դրամատուրգությունը։ Հիմա տարիքը որ կունեն ես։ Պարոն ախար, դիմավորման կետում են իրան գրպվում, իրան ձևորական գրպուկները արդեն ուտկագրվել է համակարգ։ Հիմա դուք իրանց արդեն բաշխել եք ըստ մասնագիտություն։ Մի անգամից բերում ա։ Այո, ծննդյան օր ամիս տարեթիվը, առաջին ստորաբաժանում ես ինքը զինկոմիսար ազգությունը։ Մեկ սպորտսմեն կա՞ մեջները։ Բարգվա ջուդո սամբո չկա։ Ես եմ բարգվա։ Պարապել ես, այս թողել ես։ Մի քանի ամիս։ Առաջին զանուցել եմ այդ հետազոտությունները ես ստացնալ դրան, որ երեք կենտրոնական ծախս։ Արմավիրա գրում է շմերցին։ Սա տեխնիկա կան։ Ուսումնական զորամասը։ Նրանք թերթիկի ներքևի մասից, այդ։ Բաղն եք իմ ուղղությամբ ես մգրատով կտրում եմ։ Կուր գտար շշան բանք։ Սկսեք։ Հս, ազը։ Աժվաշտորում։ Աժվաշտորում։